Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Տիկին Աղշխարյան, ինչ տպավորություններ ստացաք դատական նիստից, ի վերջո դատարանը ձեզ թույլ տվեց առարկություններն ու ապացույցները ներկայացնել, երբ միջնորդություն ներկայացրեցիք և ընդհանուր ձեր տպավորությունները։ Հայաստանյան դատարաններից քաղաքացիական գործերով որպես փաստաբան մասնակցելիս ես միշտ բավականություն եմ ստանում, անկախ նրանից, թե ով է նախագահում։ Շատ լավ, իսկ ընդհանուր այս գործի վերաբերյալ ինչ կարող եք ասել, ինչում են մեղադրում Վազգեն Սաղաթելյանին և արդյոք սա այսպես փաստած բավարար փաստ էր, որ հայցվոր կողմը դիմեր դատարան։ Շատ դժվար է այդ հարցին կարճ պատասխանել, լավ է, որ դուք լուսաբանելու եք այդ նիստը, որքան հասկացա հաջորդ դատական նիստին նույնպես ներկայացնվելու և հասարակություն նույնպես կկարողանա ստանալ տեղեկություն, թե ինչու է հարցը կոնկրետ Սաղաթելյանի մասով։ Իմ համոզմամբ հայցը ամբողջ ծավալով անհիմն է։ Ես իմ առարկությունները շարադրել եմ, պատկերացրեք 14 էջում, դժվարանում եմ հիմա դա շատ կարճ մի քանի նախադասությամբ ներկայացնել, բայց բոլոր դեպքերում այն հատվածով, որոնք որ վերագրվում են Վազգեն Սաղաթելյանին, մենք չենք վիճարկում, որ այդ ելույթը տեղի ունեցել հրապարակային, այս հարցը վիճելի չէ, ինչու վերաբերվում է գնահատող դատողություններին, ապա յուրաքանչյուր անձ համենայն դեպս ժողովրդավար հասարակարգում կարող է հնարավորություն ունենալ օգտվել իր կարծիք արտահայտելու իրավունքից ամբողջ ծավալով, անկախ այս կամ այն քաղաքական գործչի ցանկությունից, համաձայնությունից, որից և օգտվել է Սաղաթելյանը։ Եվ որպեսի ավելի պարզ լինի մեր հետևորդների համար, ինչում են մեղադրում նրան, պատիվ, արժանապատվություն, զրպարտություն, այդ բոլորը ներառված է այս գործի մեջ։ Երեք դրվագով առաջադրվել է որպես վիրավորանք պատասխանատվության միջոցը հայցվում և ևս երեք դրվագով զրպարտության մասով։ Իսկ ընդհանուր սպասելիքների մասին կարող եք խոսել, ինչ եք կարծում, ինչ հանգուցալուծում կստանա այս դատական նիստը։ Չեմ կարող ասել, ընդհանրապես կարող եմ ներկայացնել մեր դիրքորոշումը, որ մենք վստահաբար կարող ենք պնդել, որ հայցով թե երեք դրվագով վիրավորանքի և երեք դրվագով զրպարտության որևէ բավարար հիմնավորում մենք չենք տեսնում, որպեսզի նույնիսկ դա քննարկման առարկա դարձնա։ Իսկ նախորդ դատական նիստերին պատասխանող կողմը պատշաճ ծանուցված եղել է։ Իրականում կա այսպիսի կարգ, եթե ծրարով փոստատարը բերում է ծանուցումը կամ համապատասխան դատավարական փաստաթուղթը տվյալ անձի հասցեով, նա եթե տանը չի, նա այդ փաստաթուղթը չի ստանում, քաղաքից բացակայում է կամ այդ պահին տանը չի ստանում, դատավարական նման կարգ կա, որ եթե այս կամ այն դատավարական մասնակիցը չի ստանում ծանուցումը, ապա այն տեղադրվում է ազդարարեմ կայքում և նաև վարչական շրջանի ղեկավարի միջոցով իրականացվում է ծանոցում, բայց դրա մասին անձը պետք է գոնե պատկերացում ունենա, այսինքն եթե անձը չի պատկերացնում, որ իր դեմ հայց է հարուցվել, անկախ նրանից, թե ով է այն հարուցել և որ դատարանում, ինչպես նա պետք է զգա անհրաժեշտություն ազդարար է կայքը ուսումնասիրել, դա կնշանակի, որ բոլոր Հայաստանի Հանրապետության բնակիչները ամենօր պետք է ստուգեն այս ազդարար է կայքը, այսինքն մոտավորապես այսպես է, պետք է գոնե իմանա, որ հայց հարուցվել է, որից հետո հետամուտ լինի, փաստաբան ներգրավի, դատավարական մյուս իրավունքները իրացնի, բայց եթե առաջինն էլ չի ստանում, ինչպես պատկերացնի։